Էլ ում պատվերն է թեմուն բաժանել երկու մասի և ուղարկել երկու տարբեր փաթեթով։ Ինչով է դա պայմանավորված։ Առաջին պատճառը կայանում է նրանում, որ Թեմուի ապրանքները գալիս են տարբեր պահեստներից։ Եթե ձեր պատվերի ապրանքները գտնվում են տարբեր պահեստներում, հնարավոր չէ դրանք հավաքել մեկ փաթեթում, ուստի դրանք ուղարկվում են առանձին։ Երկրորդ պատճառը քաշի կամ չափի սահմանափակումն է։ Եթե բոլոր ապրանքները միասին գերազանցում են մեկ փաթեթի թույլատրելի քաշը կամ չափը, պատվերը բաժանվում է։ Եվ վերջին պատճառը դա տարբեր տեսակի ապրանքներ։ Օրինակ, սննդամթերքը և կենցաղային քիմիան միասին փաթեթավորել չի կարելի։ Պատահում է նաև հակառակը։ Համակարգը առաքման ծախսերը և առաքումը արագացնելու նպատակով միավորում է օգտատիրոջ երկու պատվերները։ Նաև Թեմուն ունի գումար վաստակելու ծրագիր։ Ծրագրին կարող են մասնակցել և գումար վաստակել 1000 և ավել հետևորդ ունեցող օգտատերերը։ Անկախ գումար վաստակելուց, եթե ծրագիրը հաստատում է ձեր էջը, ստանում եք միանվագ գումար, որը կախված է ձեր հետևորդների և դիտումների քանակից։ Ծրագրին միանալու համար մուտք եք գործում հավելված և Թեմուի ապրանքի որոնման դաշտում գրում եք այս կոդը։ Գրանցում եք ձեր էջերից որևէ մեկը և սպասում եք, մինչև էջը հաստատվի։ Որպեսզի ձեր էջը հաստատեն, էջը պետք է լինի ակտիվ, վերջին 14 օրվա ընթացքում պետք է ունենաք հրապարակած հոլովակ, էջը պիտի նախապես դարձնեք բիզնես էջ և Թեմուի լինքը տեղադրեք ձեր էջի բիոյում։ Եթե հետաքրքրեց իմ էջը, բաժանորդագրվիր, որպեսզի բաց չթողնես նորությունները Թեմուի մասին։ Եվ եթե մինչև վերջ նայել եք, խնդրում եմ մեկնաբանություններում պլյուս դրեք, որպեսզի հասկանամ։